Մութ գիշեր խաղաղ քնած էր Արցախ աշխարհը, սահմանին դիրքը հպարտ հսկում էր քաջ զինվորը։ Ապրիլ 2, լույս գիշերը, թշնամին նենգաբար արձակվեց ու կռիվ եղավ, պատերազմ էր քառօրյա։ Հայ քաջ զինվորն կռիվ կտար, կպայքարեր հերոսաբար, կողքին կանգնած հայ ժողովուրդ, հայ կամավորն ու երկրապահ կռիվ տվին։